Խորհրդարանի 3 խմբակցություն միասին 160 առաջարկ էին ներկայացրել։ Եթե կառավարությունը դրանք ընդուներ, ապա 368 միլիարդ դրամի հավելյալ փող պետք կլիներ 2020 թվականի պետական բյուջեի նախագծում։ Առաջարկների առյուծի բաժինը Լուսավոր Հայաստանին է, բայց ԲՀԿ-ն իր առաջարկներով շատ ավելի գումար էր պահանջել գործադիրից։ Բարգավաճ Հայաստան խմբակցություն 264.4 միլիարդ դրամ, Լուսավոր Հայաստան խմբակցություն 94.9 միլիարդ դրամ, Իմքայլի խմբակցություն 8.4 միլիարդ դրամ։ Պատգամավորները հերթով հետաքրքրվեցին նախարարից, ինչու են մերժվել իրենց այս կամ այն առաջարկները։ Լուսավոր հայաստանցիները շատ հիասթափված են։ Հին Հայաստանից մարդիկ սպասում էին, որ Նոր Հայաստանում իրենց հարցերը լուծվեն, էլի չեն լուծվում։ Հարգարժան վարչապետը ինչպես էր ասում, որ մենք այսօր չունենք գումարների խնդիր և ներկայացնենք ծրագրեր և այդ ծրագրերը կիրականացնեն։ Այս համատեքստում ես գտնում եմ, որ գումարները կան, պարզապես դուք չեք ունեցել ցանկություն Վանաձորի այդ 3 տնակային մանկապարտեզները վերանորոգելու։ Հերթագրված մյուս ընդդիմադիրներին պատասխանելու համար Ջանջուղազյան ասաց, թե ստեղծագործաբար պետք է մոտենա հարցերին, որ չկրկնվի։ Իշխանություն ընդդիմություն լարված մթնոլորտը փոքրինչ ծրվեց, երբ Անի Սամսոնյանը ֆինանսների նախարարից պահանջեց ուղիղ կանգնել և ուղիղ պատասխանել իր հարցերին։ Առաջարկել էի, որպեսզի Ծարավ աղբյուր թաղամասը, որը բնակեցված է լրիվ ամբողջությամբ երիտասարդ աճող ընտանիքներով, որը չունի դպրոց, կառուցել դպրոց, հնարավորություն տալ ունենալու այդ ընտանիքներին դպրոց, սակայն իմ առաջարկները չեն ընդունվել և ես ուզում եմ, որպեսզի դուք հիմա կանգնեք և ուղիղ ասեք, թե ինչու չեք ընդունել իմ առաջարկները։ Շնորհակալություն, ես այլ ընտրանք չունեմ, էլ ճիշտ ասած կանգնած եմ և ուղիղ էլ պիտի ասեմ և ուղիղ էլ պիտի ասեմ, բայց ասածս նաև իր մեջ մի քիչ հարց է պարունակելու, իսկ օրինակ այդ ձեր առաջարկները, որ ներկայացվել են, դուք մնացած առաջարկների համատեքստում քննարկել եք իրանց, որտեղ հիմա դուք այնպիսի հարց ձևակերպեցիք, որ չընդունելը առնվազն մեղմ ասած լավ բան չի, եթե չասենք ավելի կոպիտ բառերով, բայց ես ճիշտ ասած այդպես չեմ վերաբերվում և փորձեմ պարզաբանել, թե ինչու, որովհետև ձեր առաջարկը կտրված ընդհանրապես, ներողություն եմ խնդրում այդ ձևակերպան համար, կոնտեքստից։ Քննարկումների ընթացքից հետևող վարչապետ Փաշինյանը հավանաբար վերջում ելույթով հանդես կգա։ Ընդմիջումից հետո նա հեռացավ, Ջանջուղազյանը շարունակեց պատասխանել պատգամավորների հարցերին, սակայն դրանից ԲՀԿ-ի դիրքորոշումը չի փոխվի։ Արդեն հայտարարել են, դեմ են, 2020-ի բյուջեն հեղափոխական չէ։ Լուսավոր Հայաստանի բազմաթիվ առաջարկներից ոչ մեկը չի ընդունվել, և Մանե Թանդիլյանը հայտարարեց, դեմ են քվեարկելու։ 2020-ի գլխավոր ֆինանսական փաստաթղթի քվեարկությունը վաղը կլինի։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։